Պատմության քառուղիներով մենք քայլել ենք երկար, անղեկ, ցաքուցրիվ, անգաղափար, հին դարերից մինչև այս հանճարեղ ներկան, որ հուրհուրատում է մեր դեմ գալիքնափայլ։ Այն անգո առավոտից, երբ լեգենդական իր խարույկն է վառել մեր անգո նախահայրը, այս Մասիսի հանդեպ, այս անիրական Արարատյան դաշտում որպես զրույց անծայր մի տարածվել է ուղին մեր անպատմելի, անծայրածիր ձգվել դարերով ձիգ, ու գնում է այսօր ու երկարվում էլի դեպի ինչ անհայտ ափեր ու գալիքներ անծիր։ Բայց ուղին մեր եղել է միշտ մթին, եղել է անստույգ ու անփառունակ, տարածվել է ամբոց ու անժպիտ ուրիշների փայլով շարունակ շառագումված, որքան աղետավոր։ Որպես անմիտ զրույց մեզ պատմել են մի օր նախնիների մասին մեր փառապանց, բայց օրերի հեռվում ես տեսնում եմ միայն ստրկություն, մոխիր, մոռացություն ու մահ եւ երկրային ընթացք մի անիմաստ։ Եվ ես ահավասիկ հին գրերով այս մեր իմ տողերը կոփող մի պոետ, ինչ խոսքերով երգեմ եւ ինչ տենդով պատմեմ մեր անանցյալ անցյալը, մեր ընթացքը, որ էլ ոչ մի գուսան երգով չոքեկոչի հին փառքը ու կարոտով անմիտ ետ չնայի, չպանծանա այլևս, որ առանց մեզ աշխարհքը կլիներ մի պարտեզամայի։ Պատմության քառուղիներում առաջնորդել են նախ մեզ նախնիներ անստույգ ու ոչնչատեսիլ, մռայլ հեռուներում անճանապարհ առկախ, որ իրենց մորթի հետ միասին տարել են բախտը մեր թավալ գլոր, երկրներից երկիր, օտառապանք երկար, նշել են մեզ համար ուղի աղետավոր եւ տոտեմը եղել է մեր գայլ։ Օ նախնիներ, տեսնում եմ ահավասիկ հին դարերի խորքում, ուղիներով մռայլ, քաղցած, քոսոտ, ամբուրդ, դեպի լյարը Մասիս քայլում է առասպելյալ մեր գայլը։ Հենց առաջին օրից բսկտված են նրա նիհար կողերը բյուրգազանների կողմից, եւ կողերով կարմիր ահաքայլում է նա դեմքը տված գալիք փորձանքների հողմին։ Որտեղից է եկել նա այդ գայլը, եւ ինչու է արդյոք նա առաջին օրից սարսափահար հայացքը հառած լուսնի փայլին աղեկտուր ոռնում իր սարսափը խորին։ Եվ նա գիտե արդյոք այդ բսկտված գազանը, որ նշված է արդեն նրա ուղին ապագայի գրքում, որ տարիներ հազար քայլելու է այդպես անուղի, որ պատմության մռայլ քառուղիներում նա բազմաթիվ դարեր պիտի այդպես տանի իր բսկտված կողերը դեպի ինչ անայդ հեռու, ինչ արոտներ կարմիր ու արնանիստ։ Օ, չի եղել մեր գայլը պղնձյա, եւ ոչ մարմարիոնյա, եւ ոչ անգամ քարե, նիհար, կողերը լերկ, նա անցել է անծայր տափաստաններ, մինչև նա հանգիստ է առել այս Մասիսի հանդեպ անիրական, այս խորշակյալ անդուռ Արարատյան դաշտում եւ լուսնի դեմ նստած նա երկար ոռնացել է իր վիշտը անկշտում, ոռնացել է անձուկ իր տառապանքը, անասնական իր քաղցը եւ ոռնոցը նրա դարձել է հիմնը մեր անարձագանք ու դարերով հնչել մեր պատմության վրա։ Ապա առաջնորդել են մեզ տարիներ երկար արքաներ անժողովուրդ ու գահազուրկ, որոնց փառքը մեր հին մատյաններում երգած եղել է եղկություն ու քծնություն քսու։ Օ դուք, մեր վաղեմի առաջնորդներ, առասպելյալ հայկեր ու տրթատներ բազում, իշխաններ անփառունակ, սինեղձերի ճորտեր, արքաներ անժողովուրդ ու գահազուրկ, դուք, որ դարեր երկար, հազարամյակներ, ուրուների նման անկերպարանք, ապրել եք ու կանգնել օթե ապարանքներ, օտար խարույկներից հայցել որքու կրակ, որ ամբողջ ձեր գոյության հազարամյակներում չեք ծնել եւ ոչ մի խոհ սերունդների համար, որ պատմիչը ձեզ պիտի կարդաներում, օ դուք անպտուղ պարտեզներ ու խորաններ ամա։ Ապա առաջնորդել են մեզ տարիներ երկար, ֆեոդալներ շվայտ ու իշխաններ չնչին, հազար երանգներով իրենց դեմքը ներկած եւ մեր անմահության ակունքները այն ջինջ պղտորել են ոխով ու ոչնչությամբ, չնչին տենչանքների անխոհությամբ ոսին, փաթաթելով վզին մեր մի ճորտային շղթա, սերմանելով մեր ողջ ժողովրդին մասին ոչնչության սերմեր, անխոհության, թշվառ անհողության ու աղապատանքի,
եւ դրել են դեմքին մեր կնիքը գերության, սնել թշվառ կաթով ապաշնոր կյանքի։ Իսկ նոքա, որ եկել են իշխաններից հետո, վերջին ասպետները մեր խեղճության խորին, սնված նախնիների անհողության կաթով, ով վարդապետ Մինաս կամ Իսրայելորի, այնինչ տենչեր են վե ու անխորտակ ու խոր, որ սերմանել եք դուք երկրներու մոտար, եւ որ նպատակի շողով ձգտել եք կյանքը մեր անմխիթար, հանել ափունքներից այն սև ու ապերջանիկ, նշել ծերունդներին ուղի պայծառ, եւ ձեզ պիտի արդյոք մենք երկենք հիմն, ձեր որ խոհին կամ որ երազանքին անճառ։ Ահավասի գելած մեր լեռներից այն բարձր, ուր վառվում էր հույսի մեր խարույկը վերջին, շուրջը խավար գիշեր ու մառախուղ մի թանձր, շուրջը ժայռեր մռայլ ու բարդիներ վերձիկ, ու թանդրացյալ մուժում ապարանքներ ահա, փոքրիկ, ողորմելի խեղճ, որ իրենց մութ պատերում մի բուռ ոսկի պահած եւ ոչ մի մեղ, ոչ մի կտոր երկաթ, կամ անագեր շաղախ, կամ մարմարյա մի սյուն, կամ թեկուս կիր, որ փորձության պահին անձրևներից մխար եւ իր ծուխը խառներ ըմբոստության երկին։ Ապարանքը այսպես, իսկ ներքևում խուղեր, գետնափոր, ստորերկրյա, ցակուցրիվ, թաղված գանգի պես խուլ, գանգի պես անուղեղ, կարծես մի խեղճ նախիր արածելու ժամին կայծակնահար հանկարծ կծկվել է ահից ու մոխրացել եւ մնացել է տեղը մի մոխրաբույր զանգված, դարերով անջրտի ու հողմածեց։ Եվ նոքա մեր անղեկ առաջնորդները, այդ իշխանները եղք, այդ տերերը վերջին ելել են գիշերով ու մենակ ճամփորդել են դեպի հյուսիսային որջի արջերը սառցասիրտ ու առնաթաթախ։ Այդպես մեր գայլներին ճանապարհվում որսի, հյուծված, կողերը լերկ եւ անատան։ Ես տեսնում եմ նոցա, իմ աչքերի առջև ահավասիկ իրենց եղք հասակով ամբողջ, իրենց խուլ խուղերից ու լեռներից այն բարձր ճանապարհ են ընկնում անուղի ու անխոհ։ Ելած որոնելու հորիզոններ գալիք, սերունդների համար արահետներ ուղիղ, ինչ են տանում նոքա ուրիշներին տալու, այնինչ բարքեր երկրի ու բարիքներ հողի, այնինչ գանձեր արդյոք, ինչ արգասիկ ու բեռ, ինչ ոսկիներ ոգու ու զորության, ոչ, տանում են նոքա որպես շնոր արձերն, քարավաններ, ահի ու թշվառության։ Ելած որոնելու գալիքների շավիղ, ապագայի ընթացք ու հորիզոն, նոքակ կրում են լոկան անձնական ցավի ու հանգուցյալ փառքի մեռելային կավիճ, հազարամյա մեր դեմքը երիզող։ Եվ անվավեր փառքի առասպելյալ փայլով, շղարշելով խեղճությունն հազարամյա, միջնորդել են նոքա հյուսիսում ու այլուր, ներքինատիպ, զազիր ու զառամյալ, խոստացել են նոքա իրենց երբեք չեղյալ փառապանծ անցյալի անունով, առաջնորդել նոցա երկիրը ավետյաց, հանուն ոգու, հոգու եւ հանուն հոր։ Այսպես անցել ենք մենք անխոհ ու անգաղափար պատմության քարուղիներով որպես միրաժ, կտրել ենք երկար մի ճանապարհ եւ ճանապարհը մեր այս երբ է արդյոք, երբ է փայլատակել, երբ է վառվել լույսով գալիքնափայլ, եւ ով է մեր ապագային տվել անխզելի ընթացք ու գաղափար։ Իսկ նրանցից հետո ահավասիկ իմ դեմ մի ձեռք, որ զորություն է տալիս գրչիս, մեր պատմության գրքից դարձնում է մի թերթ եւ բացում է էջը նախավերջին, եւ հանդես են գալիս անկերպարանք անդեմ երեկվա մեր տերերը չնչին։ Ով աշխարհուր ճորտեր, հացկատակներ, մթին սերմանողներ քամու ու մուրացկանության, մեզ ժառանգած գանձի ով վատնիչներ հետին, որ ափերում հերու ձեզ ապաստան գտած կերտեցիք դղյակներ ու ապարանքներ, մեր անունից մժիկ սերմանեցիք եւ այսօրվա ձեր խեղճ ոչնչությանն անգետ վերջին խարիսխը մեր վաճառքի հանեցիք։ Եվ կործանվեց ձեր փառքը, ապարանքները ձեր միրաժների նման անապատի, անեացան մի օր եւ ոչ մի ձեռք չդրոշմեց ձեր հետքը պատմության ճակատին, որպես փոշի անցակ, որպես քամի եւ ոչ մի մատյան
չի նշելու երբեք ձեր ցնորքան հիմն իրը ջերում, անջինջ ու անհատյալ։ Անիացավ ձեր փառքը, եւ այն, որ դեռ ունեք աշխարհի բոլոր հեռուներում, կկործանվի մի օր ամենուրեք, եւ գալիք պայծառ օրերում, ոչ մի գուսան երբեք իր երկերում հնչեղ չի կարդա նզով կամ քան ձեզ։ Դուք, որ միայն ոգու խեղճություն եք ցանել եւ գալիքում տխուր մոռացություն հնձել։ Իսկ ժողովուրդը, որ եղել է հանճարեղ, եղել է որմնադիր, եղել է կառուցող, քաղաքներ է շինել, պարիսպներ է շարել, կամուրջներ է գծել կորգծով, որ դարերի միջով մինչև այգնայից հասած կրել է մեջքի վրա իր օ եղկելի տերեր, զազիր ու բազմազան ձեր բռնությունը բիր։ Ունի արդյոք թեկուզ միան նշան մասնիկ վաստակներում ձեր այս անքանքար ժողովուրդը, որ իր աշխատանքն է ազնիվ ձեր սեղանին բերել արժանքամ։ Ո ոչ, ապրել է նա իր ճորտային կյանքով խոր խավարում արև երազել եւ երգել է դարեր իր ռամկական հանգով իր խոհերը արդար ու վսեմ։ Ստեղծել է նա իր հեքիաթները եւ իր հնամյա վեպում հանճարեղ իր ապագա կյանքի գաղափարը կարմիր եւ անմահ խորհուրդն է դրել։ Խոր գերության ներքո այնուամենայնիվ պատմության քարուղիներում ոլորապտույտ պայքարել է ոգով, մաքարել է նա միշտ եւ չի կորել դաժան տարիներում այն մութ։ Խոր գերության քարե կամարների ներքո բռնության տակ հայրենի եւ օտար նա մեր անպարտ ոգու ստեղծարար բերքի ճանապարհն է հարթել անդադար։ Այդ ճանապարհն է, որ չնչին արքաների եւ բոլոր տերերի ոչնչությանն ընդդեմ դարձրել է ոգին մեր այնքան բերժի ամեն ճորտության անընդել։ Այդ ճանապարհը ձգվում է ահավասիկ մեր օրերից մինչև միջնադարյան հեռուն, մինչև դարերը հին, ուր մենք հազիվ ենք պատմության ընթացքը տարբերում։ Քայլել են քարքարոտ այդ ճանապարհով գորշ, անանուն մարդիկ, գեղջուկ ճորտեր, կրել են կրծքերում գաղափարներ գերող, ստեղծարար մտքեր, բոցե բառեր, որ դեռ չեն խոյացել երկինք, չեն ընդունել դեռ ձև, բայց կհառնեն մի օր կերպավորված, օհանճարեղ ոգու դեռ չբացված գանձեր եւ հանճարի հանքեր դեռ չփորված։ Այս է տվել նրան ոգու անհուն կորով եւ այս է մեզ փառք սերմանել, բայց կարող էր արդյոք կապանքներում գերող իր հուրը անեղծն ապահել։ Արքաների օրով եւ իշխանների կքել է ճորտության կապանքներում նա լուր եւ անգամներ բազում նա քշվել է գերի եւ իր գերությունը կրել է համր ու լուր եւ գերության գրկում կեղեքող յուրաքանչյուր գերին աչքը ահեղ մահի ծածկել է խեղճության թաղիքով իբրև անգին մի գանձ իբրև ավանդ վերին իր հանճարեղ ոգու կրակն անշեջ ստեղծարարային հուրը եւ բոլորից թափուն վառել է միայնակ վախվխելով ինչպես հանցագործն է վառում իր լապտերը միգում ժլատվել է այսպես ժողովրդի անեզր հավաքական հանճարը զարգիչների հանդեպ եւ դարձել է հա ժողովուրդը եւս իր տերերի նման անուղի ու անդեմ իսկ ապա երբ փոխվել է ընթացքը դարերի երբ դարերում մարել է թիթեղյա սակայն շլացուցիչ պորփյուրն արքաների երբ արքաների տեղային ոսկին է նվաճել իշխանություն ու փայլ բաժանել աջունոտ դափնիներ պետություններ կանգնել ուր պճնություն ու փառք կարելի է գնել նա քշվել է կրկին նախիժների նման դեպի թիարաններն անհաց աշխատանքի եւ վաստակել այնտեղ մինչեւ մահ ընտելացած արդեն անինքնուրույն կյանքի եւ անհաց վաստակի այդ թիարաններում ինչպես առաջ դաշտերում ճորտության վիճակվել է նրան մի կապարե հեռու կրկնակի տառապանքի ու գերության նրա գլխին շաչող այդ նոր խարազանը եղել է երկճյուղ ինչպես քիստ եւ վաստակը ոգու որ սրբազան է արգելված է եղել նրան միշտ բայց առաջին անգամ իր գոյության չարքաշ հազարամյա ուղու ընթացքում նա այստեղ է տեսել շողշողացող մի այգ որ պայքարով է բացվում եւ այսպես պատմության քարուղիներով անցել ենք մենք անղեկ ու անգաղափար շարագումված անverջ ուրիշների հրով եւ մեր ճանապարհը անփայլ եղել է ճանապարհ ունայնության մահի եւ չենք կարող այսօր ձեզ մեծարել օ նախնիներ մեր խեղճ առաջնորդներ մեր հին մեր պատմություն անդեմք ու անհանճարեղ ահավասիկ ելած ձեր անեզր քնից նզովում ենք մենք ձեր եղկությունը մթար օ կերտողներ չնչին մեր անհանճար հնի
եւ հերոսներ անգանքար մեր պատմության։ Մոլորակի վրա այս խայտաբղետ աշխարհի սկզբից մինչև վաղճանը երևի առաջին ժողովուրդն ենք մենք, որ կամենանք անգամ դավաճանել անկարող ենք փառքին մեր ու պատմությանն անցած։ Ու կանգնած ենք ահա ապագայի հանդեպ զարմանալի թեթև, զարմանալի անդեմ, մերկության պես տկլոր ու անանցյալ։ Այդ մենք ենք երևի այն ուխտը հաստակող, որ Հիսուսի առակին հակառակ պիտի մտնենք անգամ ասեղի նուրբ ծակով ապագայի դրախտ անրատ։ Այդ մենք ենք երևի այն հարուստը, որ անցյալի մեր այդ տկլորությամբ հարուստ պիտի ժառանգենք մեր դարերի կորուստը, որ բոլոր տկլորներին սահմանված է վերուստ։